Պետական եկամուտների կոմիտեի եւ IRD Engineering իտալական ընկերության միջեւ ստորագրվել է պայմանագիր, որով տրվել է Սյունիքի մաքսային եւ լոգիստիկ կենտրոնի կառուցման ծրագրի պաշտոնական մեկնարկը։ Այն կարևոր ներդրում է տարածաշրջանային համագործակցության եւ առևտրի դյուրացման, ինչպես նաեւ ենթակառուցվածքային զարգացման գործում։ Այս ծրագիրը այն գործնական արտացոլումն է Հայաստանի Հանրապետության կառավարության Խաղաղության խաչմերուկ նախաձեռնության, քանի որ կառուցվող կենտրոնը դառնալու է տարածաշրջանային կայունության եւ տնտեսական համագործակցության ժամանակակից եւ նորագույն տեխնիկայով հագեցած հանգույց։ Կենտրոնը կկառուցվի Սյունիքի մարզի Շաքի համայնքի հարակից տարածքում, հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքին կից եւ միտված է դեպի հարավ իրականացվող բեռնափոխադրումների դյուրացմանը, ապահովելով մաքսային գործընթացների արագ եւ թվայնացված սպասարկում։ Նորաստեղծ կենտրոնը կգործի մեկ կանգառի, մեկ պատուհան սկզբունքով, բիզնեսին հնարավորություն տալով մեկ վայրում իրականացնել բոլոր անհրաժեշտ մաքսային գործընթացները, խնայելով ժամանակ եւ ռեսուրսներ։ Այս խոշոր նախաձեռնությամբ Հայաստանի հարավում կձևավորվի նոր տնտեսական եւ լոգիստիկ հանգույց։ Շինարարական աշխատանքների մեկնարկը նախատեսվում է 2027 թվականին։